Gerashnor, hokeshnor yev arjanapativ hayrer, hargarjan nakhararner Artsakhi hanarapetutyan, sireli kuyrer yev yeghpayrner. Voghchinum em bolorit mayrathor Surp Echmiadzeni, Artsakhi hokevor mshakutayin zharangutyan hartserov, Grasenyaki kazmakerpats michazgayin kronakan azatutyun yev khaghaghutyun khoragire krogh hamajoghovin. Այսօր երբ դերևս թարմ են Արցախի դեմ Թուրքիայի գլխավորությամբ եւ միջազգային ահաբեկչական ռեսուրսի ներգրավմամբ սանձազերծված պատերազմի վերքերը, շատ կարևոր է ճշմարտությունը ջրի երես հանել եւ համարձակ կերպով պայքարել դրա համար, ուստի լիահույս ենք, որ այս հավաք խորհրդակցությունը պիտի ծառայի հենց այս նպատակին. Կրոնական ազատություն եւ խաղաղություն իսկապես սրանք կարևոր գաղափարներ են, որոնց ոտնահարմանն ու ոչնչացմանը հայ ժողովուրդը, հատկապես արցախահայությունը, ականատես է ավելի քան մեկ դար, ինչ կազմավորվել է Ադրբեջան պետությունը. Քրիստոնեությունը Արցախ եւ ներկայիս Ադրբեջանի տարածք է թափանցել դեռևս 5-րդ դարում, երբ Սուրբ Գրիգոր Լուսավորչի թոռը Գրիգորիսը նոր կրոնը քարոզելու նպատակով մեկնեց Արցախ աղվանք. Նա դարձավ աղվանից եկեղեցու առաջին եպիսկոպոսը. Այդ նվիրական գործի իրականացման համար նա տվեց իր կյանքը և 338 թվականին սպանվեց սանատորու կարշակունի թագավորի կարգադրությամբ։ Նրա աճյունը ամփոփվեց ամարասի վանքում։ Չնայած դրան, քրիստոնեությունը իր տարածումը գտավ աղվանքում և այն հռչակվեց պետական կրոն։ 551 թվականից սկսած ստեղծվեց աղվանից կաթողիկոսությունը, որի գահակալներ ենթարկվում էին հայոց կաթողիկոսին։ Կաթողիկոսության նստավայրը դարձավ աղվանքի նորակառույց մայրաքաղաք Պարտավը։ Իսկ 14-րդ դարի վերջից աղվանից կաթողիկոսության նստավայրը դարձավ պատմական Գանձասար վանքը։ Այդ ժամանակվանից այն սկսվեց կոչվել Գանձասարի կաթողիկոսություն, որը ենթարկվում էր Էջմիածնի հայոց կաթողիկոսին։ 1836-ից նախկին աղվանից կաթողիկոսության ենթակա շրջաններում ստեղծվել է մայրաթորին ենթակա երկու առաջնորդական թեմ։ Առաջինը Արցախի թեմն էր, իսկ երկրորդը դարձավ Շամախու թեմը։ 1915 թվականին ներկայիս Ադրբեջանի տարածքում գործել է 39 եկեղեցի, որից 15-ը Շամախիում, 17-ը Գյոքչայում, 2-ը Ղուբայի գավառում, 5-ը Բաքվում։ Ադրբեջանական պետության կազմավորումը կործանարար եղավ տարածաշրջանի, այդ թվում նաև Արցախի հոգևոր ժառանգության համար։ Եթե համարենք, որ խորհրդային իշխանությունները վարում էին հակաեկեղեցական քաղաքականություն, ապա Ադրբեջանում այդ ամենը կատարվում էր կրկնակի ուժգնությամբ, և սա ավելի շատ պայմանավորված է նրանց ցեղասպան բնավորությամբ, որը դարեր շարունակ փորձում են ոչնչացնել հայի և նրա հավատին կապված ամեն ինչ։ Այս վարքագիծը ժամանակի ընթացքում ավելի զարգացում է ապրել և դաստիրակության միջոցով պատկերավոր կերպով ասած ներդրվել է նրանց արյան մեջ։ 1992-94 թվականներին Արցախի Հանրապետության դեմ ռազմական ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի իշխանությունների կողմից հիմնահատակ քանդվել և ամբողջությամբ ոչնչացվել են հայկական 167 եկեղեցիներ և 8 վանական համալիրներ։ 2020 թվականին 44-օրյա պատերազմի հետևանքով Արցախի թեմի 161 վանքեր և եկեղեցիներ անցել են Ադրբեջանի հսկողության տակ և ասել, որ դրանց վտանգ է սպառնում, նշանակում է ոչինչ չասել։ Ադրբեջանի նախագահը անձամբ է գլխավորում հայոց հոգևոր մշակութային ժառանգության ոչնչացման
Camel Dranz, Ker Parana Pohutian, Sarsapeli Gorțan Tatsa. Akanhait Apatsuisneren, Shushi Gazan Chetsot, Yekeretsu Tira Havoruma, Shushi Kanan Jam Yekeretsu Paitetsuma, Mehakavani Zorabor Surpastvatsatin Yekeretsu Himna Hatak Vocin Chatsuma, Hadruti Shirjani Tsakuri Gyuri Surpastvatsatin Yekeretsu Grutuneri, Anzam Baliev Zerkov Jinjele, Dadivank Yev Ganzasare Vorpes Albanakan Nerkayatsunelu Hangamanka, Եվ այլ շատ չբացահայտված դեպքեր։ Մի քանի օր առաջ մենք տոնում էինք Արցախի անկախության 30-ամյակը, որին նպատակը արցախայության ազատ ապրելու, ազատ դավանելու իրավունքի վերականգնումն էր։ Եվ չնայած, այսօր մենք կորցրել ենք Արցախի մեծ մասը, բայց դեռևս չի մարել արցախցու ազատ ապրելու կամքը։ Արցախի թեմը բազմաթիվ զրկանքներից ու անգնահատելի կորուստներից հետո շարունակում է մնալ իր առաքելությանը հավատարիմ Քրիստոսի ավետարանով հուսադրել մեր ժողովրդին, որպեսզի կարողանա դիմակայել չարի ակնհայտ հարվածներին։ Այս առումով կարևոր եմ համարում նշել, որ Արցախի թեմը ունի ամուր թիկունք և սրտացավ աջակցություն իդեմս ամենահայոց կաթողիկոսին Գարեգին II-ի և աշխարհասփյուռ մեր թեմերի, առանց որոց շատ դժվար կլներ թեմի գործնեությունը ներկա պայմաններում։ Վեհապար հոր հատուկ հոգացության ներքո է թե արցախահայությունը և թե մեր հոգևոր ժառանգությունը, ինչի վար վկայությունն է դադիվանքի մեր հոգևոր հսկողության տակ գտնվելը և թե Արցախի հոգևոր մշակութային ժառանգության հարցերով գրասենյակի ստեղծումը։ Մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում հայրական հոգացության վերաբերմունքի համար ամենահայոց կաթողիկոսին։ Նորից գալով այսօրվա սեմինարի խորագրին, ցավով պետք է արձանագրենք, որ աշխարհում պաշտոնապես առաջին քրիստոնյա երկիրը կարծես թե մնացել է մենակ և անպաշտպան մուսուլմանական երկրներով շրջապատված այս տարածաշրջանում։ Պատմության խորքերը չմտնելով, եթե նայենք միայն Ղարաբաղը ադրբեջանական հակամարտության պրիզմայից, ապա որևէ միջազգային աշխարհիկ և քրիստոնյական կազմակերպություն գործնական քայլեր չեն կատարել Արցախի ոչնչացվող քրիստոնյական գոհարները փրկելու կամ Ադրբեջանի նման վարքագիծը կանխելու համար։ Լավագույն դեպքում արձանագրել են փաստերը և բավարարվել մտահոգ հայտարարությամբ։ 2015 թվականին Փարիզում Շարլի Էբդո երգիծական շաբաթաթերթում Մուհամեդի ծաղրանկար ոտքի հանեց ամբողջ մուսուլմանական աշխարհը, նույնիսկ տեղի ունեցավ ահաբեկչական հարձակում գրասենյակի վրա։ Ես ստիպեցին հրապարակավ ներգություն խնդրել այդ հրապարակման համար։ Բնականաբար մենք կոչ չենք անում գնալ ահաբեկչության, բայց միթե արդար է, երբ ծաղրվում ու պղծվում են դարավոր քրիստոնյական սրբավայրերը, Քրիստոսի նկարներն ու խաչի նշանը և ամբողջ քրիստոնյա աշխարհը անտարբեր հետևում է այս ամենին։ Միգուցե արդեն հասունացել է պահը, երբ պետք է արթնանանք այս թմբրից, լինենք միասնականի Քրիստոս, մեր եղբայրների և քույրերի և քրիստոնյական ժառանգության պահպանման հարցում։ Վերջիվերջո աշխարհը պետք է հասկանա, որ քրիստոնյաները ամենամեծ կրոնի հետևորդներ լինելով ևս ուժ են, ու այսպիսով սկսեն հարգել մեր կրոնն ու մեզ։ Ուստի, մեր աղոթն ու մաղթանքն է, որ այս համաժողով ունենա գործնական պտուղներ, լինի փոքրիկ մանանեխի մի հատիկ, որ ամբողջ աշխարհի քրիստոնյաներին պիտի միավորի քրիստոնյական արժեքների պաշտպանության և առհասարակ կրոնական ազատության հանդեպ հարգանքի գաղափարների շուրջ։ Վերջիվերջո քրիստոնյա աշխարհը այսօր էլ գտնվում է մի իրավիճակում, երբ պետք է ընտրություն կատարի։ Արդյոք Պիղատոսի նման լվանում ենք ձեռքերը և լուր մասնակցում Քրիստոսի խաչելությանը, թե համարձակ կանգնում ենք արդարության կողքին։ Շնորհակալություն։